Ճշմարտությունը իր ժամանակը ունի, արդեն ժամանակ եկավ։ Ճշմարիտ ձևով բացատրենք, ինչպես ստեղծվեց Արևմտյան Հայաստանի Ռոշակը։ Այստեղ գտնակ տեսնել այդ ուշարձանը Տիգրանակերտի թերթի վրա։ Եվ այդ ուշարձանը իմ անվրա մենք ստեղծեցինք Արևմտյան Հայաստանի Ռոշը, որ հիմա ջերաշկերով կտեսնա։ Անոնք, որ գուզեն, ապրես ասենք, իրենց վրա գրանցվել կամ վերցնել այս Արևմտյան Հայաստանի դրոշը, տեսելով, որ անոնք են հիմնադիրները, չեն գտնար, որովհետև մեր դրոշը 2000 տարի ավել ինքնակառավարություն ունի Արևմտյան Հայաստանում։ Thank you.